Բարև ձեզ, ես Հասմիկ Միրզոյանն եմ։ Սրտանց շնորհավորում եմ Տավուշ հեռուստաընկերության հիմնադրման 6-րդ ամյակը։ Այսքան տարի է հետևում եմ նրանց գործունեությանը և հիանում եմ կատարած մեծածավալ աշխատանքով։ Մի քանի ամիս առաջ մասնակցեցի Տավուշի իմ տան հեքիաթը խորագրով մրցույթին և արժանացա գլխավոր մրցանակին։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել հեռուստաընկերությանը այսպիսի մեծ հնարավորություններ ընձեռելու համար։ Շնորհավոր տարեդարձ Տավուշ TV, ձեր կազմակերպած մրցույթից մենք յացի մենք զգացանք, որ Կասկադով դիրելի հետի պետք չքանք ստենք Երևան, այլ Երևանից են դվերում ստե, որ իսկական Կասկադով դվեր են։ Թող ձեր եթերնիկը դիերեն մեր Կասկադի նման։ Ցանկանում ենք ձեզ կանաչ եթերներ և միշտ լինեք Տավուշի և տավուշեցու կողքին։ Ուզում եմ առիթը բաց չթողնել և շնորհավորել Բերքաբեր միջնակարգ դպրոցի անունից Տավուշ TV 6-րդ տարեդարձը, ձեզ երկար տարիների աշխատանք, անխափան եթերներ։ Շնորհավորում ենք Տավուշ TV ողջ անձնակազմին հիմնադրման 6-րդ տարեդարձի առթիվ։ Շնորհակալ ենք ձեր անաչառ աշխատանքի, մեր մարզի ամենօրյա կյանքը լուսաբանելու և Տավուշի ոգին անխաթար պահելու համար։ Մաղթում ենք անխափան եթերներ, հետաքրքիր հաղորդումներ և հազարավոր հավատարիմ հետևորդներ։ Շնորհակալ ենք Տավուշ աշխարհին ճանաչելի դարձնելու համար։ Մաղթում եմ տեխնիկական վերազինում, լսարանի ընդլայնում և անաչառ լրատվություն։ Շարունակեք լինել Տավուշի լավագույն դեսպանը։ Մեդիա դաշտում։ Շնորհավորում եմ Տավուշ հեռուստաընկերության 6-ամյակը և շատ շնորհակալ եմ, որ նրանք մեր կողքին են և մեզ համար կազմակերպում են մրցույթներ։ Սրտանց շնորհավորում եմ Տավուշ TV-ին, ողջ անձնակազմին 6-ամյա հոբելյանի կապակցությամբ։ Ցանկանում եմ բեղուն ու երկարատև աշխատանք, շնորհակալություն, որ լուսաբանում եք Տավուշի և Տավուշի մարդկանց կյանքը։ Միշտ հաճելի է դիտել և այդ ռեպորտաժներից հետո ավելի սիրել մեր ժողովրդին ու մեր երկիրը։ Շնորհակալ ենք, շնորհավորում ենք։ Սրտանց շնորհավորում եմ Տավուշ TV-ին և Տավուշ TV աշխատակիցներին, նաև մեզ բոլորիս, որովհետև ի վերջո Տավուշ TV-ն մեզ համար աշխատում և ամենաանուշիկը, որ ես կարդացի, որ միայն հայեր են, միայն հայեր են, և թող բարի լինեն բոլոր նրանք, ովքեր որ հայերեն չգիտեն և եկել են մեր երկիր, սովորեն հայերեն և նաև Տավուշի լեզուն սովորեն ու հասկանալի լինի իրենց և մեր լեզուն և մեր մշակույթը։ Շնորհավորում եմ, շատ փայլուն աշխատանք է կատարվել այս տարիների ընթացքում, բոլորիս համար հաճելի նախ տեղեկատվական և հատկապես կարծում եմ այդպես է, միայն իմ նկատածով չի, մշակութային մի անուշիկ ինֆորմացիոն աղբյուր է դարձել Տավուշ TV-ն, որ մենք տեսնում ենք, թե մեր մարզում ինչ է կատարվում։ Ես ուզում եմ իմ բաժին շնորհակալություն հայտնեմ Տավուշ TV և ղեկավարությանը և բոլոր աշխատակիցներին, որոնք ես գիտեմ, որ շատ ոչ, ինչ կա, այսպես ասած, նյութական առավելագույն բավարարվածությամբ, այնուամենայնիվ էնտուզիազմով անում են այս աշխատանքը և մեր Տավուշի ժողովրդին կարողանում են ապահովել մեր մարզում կատարվող իրադարձություններին տեղեկացնել և նաև նախատիպը ստեղծեն, որպեսզի մարդիկ ավելի մեծ ուշադրություն բևեռեն այն խնդիրներին, որոնք որ Տավուշ TV-ն է ներկայացնում, որոնք ամեն մեկը, ամեն ներկայացված նյութը չափազանց կարևոր է բոլորիս համար։ Նորից շնորհավորում եմ և ողջունում բոլորիս։ Շնորհակալություն նաև Նիկոլայ Գրիգորյանին, որ նախաձեռնեց այս ամենը, և ինքը հետևականորեն զարգացնում է Տավուշ TV-ն իր բոլոր կարևորագույն օղակներով։ Շնորհակալություն առայժմ։ Արդեն 6 տարի է, ինչ Տավուշ մեդիան հանդիսանում է մեր տարածաշրջանի զարկերակը, արձանագրելով մշակութային և հասարակական կյանքի բոլոր կարևոր իրադարձությունները։ Նոյեմբերյանի մշակույթի կենտրոնի համար Տավուշ մեդիան պարզապես լրատվամիջոց չէ, այլ հուսալի գործընկեր, որի շնորհիվ մեր իրականացրած յուրաքանչյուր միջոցառում հասանելի է դառնում լայն լսարանին։ Շնորհավորում եմ Տավուշ մեդիայի հիմնադիր ղեկավար Նիկոլայ Գրիգորյանին նման պրոֆեսիոնալ հարթակ ստեղծելու համար և ողջ ստեղծագործական և նկարահանող թիմին անձնվիրաբար և պատրաստակամորեն լուսաբանելու մեր բոլորիս աշխատանքները։ 6 տարին միայն սկիզբ է։ Մաղթում ենք անսպառ եթեր, եռանդ եւ նորանոր ձեռքբերումներ։ Շնորհավորում եմ ձեր անձնակազմին, ցանկանում եմ բեղուն աշխատանք, առողջ դատողություն, սուր միտք ունենաք, վերհանեք մեր մարզի լավն ու վատը, բոլորը տեղեկացված լինեն, իրազեկված լինեն եւ անում եք դուք դա, ես դրանում համոզվել եմ եւ ձեզ երկար-երկար աշխատանք։ Սրտանց շնորհավորում եմ Տավուշ հեռուստաընկերության ողջ անձնակազմին իրենց գործունեության 6-ամյակի կապակցությամբ։ Մեծ ներդրում ունի Տավուշ հեռուստաընկերությունը Տավուշի մարզի բոլոր համայնքներում կատարվող մշակութային, սպորտային, գյուղատնտեսական, կենցաղային բոլոր հարցերում, որոնք լուսաբանում են մարդկանց խնդիրները, աշխատանքները, որի համար շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ ևս մեկ անգամ հեռուստաընկերության ողջ անձնակազմին եւ ցանկանում եմ նորանոր հաջողություններ։ Սիրով շնորհավորում եմ Տավուշ մեդիային իր հերթական տարեդարձի կապակցությամբ։ Շատ ուրախ եմ, որ մարզում մեդիա ունենք ու որը լուսաբանում է ամենատարբեր թեմաներ, արտակարգ իրավիճակներից մինչև համայնքային ծրագրեր ու դա ամբողջ մարզի կտրվածքով։ Եվ ցանկանում եմ, որ նոր գաղափարները, նոր հետաքրքիր դեմքեր ունենալը TV-ում շարունակական լինեն եւ շարունակեք ձեր գործունեությունը։ Բարի ընթացք ձեզ։ Տավուշ հեռուստաընկերության հետ ունենալով բազմամյա աշխատանքային մեծ փորձ, ուրախությամբ շնորհավորում ենք հեռուստաընկերության հիմնադրման տարեդարձը, մաղթում բեղուն գործունեություն, քանի որ մարզում ունենալ հեռուստաընկերություն նշանակում է ունենալ բարձր ձայն եւ լինել լսելի։ Սիրով շնորհավորում ենք Տավուշ հեռուստաընկերության 6-ամյակը, մաղթում ենք շարունակական զարգացում, մասնագիտական հաջողություններ եւ նորանոր ձեռքբերումներ ի նպաստ հասարակության իրազեկման եւ մշակութային արժեքների պահպանմանը։ Շնորհակալ ենք նաեւ, որ մշտապես մեր կողքին եք եւ լուսաբանում եք մշակութային կյանքը։ Տավուշ հեռուստաընկերության հարգելի աշխատակազմ, իմ շատ սիրելի հետևորդներ, սիրով շնորհավորում եմ Տավուշ հեռուստաընկերության գործունեության 6-րդ տարին եւ շնորհակալություն եմ հայտնում հեռուստաընկերության աշխատակազմին իմ գործունեությունը լուսաբանելու եւ ամուր համագործակցության համար։ Տավուշ հեռուստաընկերությանը մաղթում եմ երկար-երկար աշխատանքային կանաչ ճանապարհ։ Այսօր մեր տավուշցիների համար հատուկ օր է, 6 տարվա նվիրում, աշխատանք ու ստեղծագործ ճանապարհ։ Այս տարիների ընթացքում դուք դարձել եք ոչ միայն լրատվամիջոց, այլև մեր գյուղական կյանքի անբաժան մի մասը։ Ձեր եթերում միշտ կա այն ջերմությունը, որը բնորոշում է մեր գյուղերին՝ պարզություն, անկեղծություն ու սրտացավ վերաբերմունք։ Դուք կարողացել եք պահպանել և փոխանցել մեր ավանդույթները, մարդկանց պատմությունները և մեր բնության գեղեցկությունը։ Թող ձեր ճանապարհը շարունակվի նույն սիրով ու հավատով։ Թող ձեր ձայնը միշտ հասնի ամեն տուն, լցնելով այն հույսով ու լույսով։ Շնորհավորում ենք ձեր 6-ամյակը և մաղթում նոր հաջողություններ, ստեղծագործ վերելքներ ու անսպառ եռանդ։ Սիրով շնորհավորում եմ Տավուշ TV հանրային ալիքը։ Ուրախ ենք, որ մեր կողքին եք և ունենք մեր մարզային ալիքը։ Դիտում ենք բոլոր հաղորդաշարերը, տեղեկանում մեր մարզի կատարվելիք բոլոր իրադարձություններին։ Սիրով շնորհավորում եմ։